Այս վերջին համարը նվիրում ենք Երևան քաղաքին, որ այս տարի հանդիսանում է համաշխարհային գրքի մայրաքաղաքը։ Անդրանիկ Հարությունյան, Վահագն Գրիգորյան, Ռաֆայել Երանոսյան եւ Արսեն Գրիգորյան։ Եվ Կարեն Բաբաջանյան, կարո՞ւմ։ Սակայն երբեք չես ծնկել, այլ մագլցել ես կատարից կատար, ելել ես անվերջ, բարձրացել ես վեր, քո ահեղ դարից առնելով թևեր, քո ահեղ դարից առնելով թևեր, ելել ես, որ ողջ աշխարհը տեսնես, որ անօրինակ քո դարը տեսնես, բոլոր կերպերով դու նրան զգաս, շահածով խնդաս, կորուստը սկաս, ելել ես իբրև նրան մունետիկ, որ նրա հեռուն զգաս քեզ մոտիկ, որ ճշմարտության ափերը տեսնես, ծտված սպի խապելը տեսնես, որ չվախենաս, որ չվարանես, անարդարության դեմքը խարանես, ահա թե ինչու դու այսքան տարի, դու որ հարազատ ծնունդն ես դալի, քայլում ես անդուր, առաջ ընթանում, քայլում ես այսպես ծանր ու վիթխարի, ասես աշխարհն է շալակաստանում, ասես աշխարհն է շալակաստանում, մարդ կա աշխարհն է շալակաստանում, մարդ կա ելել է շալակն աշխարհի, մարդ կա ելել է շալակն աշխարհի, մարդ կա աշխարհն է շալակաստանում, մարդ կա աշխարհն է շալակաստանում, մարդ կա ելել է շալակն աշխարհի, մարդ կա ելել է շալակն աշխարհի, մարդ կա աշխարհն է շալակաստանում, նա ով ելել է շալակն աշխարհի, աշխարհում երբեք թաց տեղ չի քնում, գիտի թե ում հետ եւ ուր է գնում, ում մեռելին է անարձունք լալիս, ում խոսքի վրա ստից ծիծաղում, ում հետ ինչ նստած նարդի է խաղում, հարգեղած դեպքում եւ տանուլ տալիս, հարգեղած դեպքում եւ տանուլ տալիս, վերից են այում ցածրում կանգնածին, չի նայում երբեք ներքև ընկածին, վերև կանգնածի աղջկան որդուն, սիրուհուն անգամ ու քարտուղարին, ոնց է կսմսվում ու շողոքորթում, որտեղ մի պատար չաղ ու յուղալի, կանգնած է այնտեղ նա երկյուղալի, կանգնած է այնտեղ նա երկյուղալի, հեշտ է զրպարտում երբ տեղն է գալիս, նույն հեշտությամբ էլ իր մեղքն է լալիս, ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, հարազատ մորից ու որդուց ավել, աշխարհում նա իր աշխարհն է սիրում, աշխարհում նա իր աշխարհն է սիրում, հարազատ մորից ու որդուց ավել, աշխարհում նա իր աշխարհն է սիրում, սուտ է, նա այնտեղ իր շահն է սիրում, ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, նա պատմության մեջ իր դարն է սիրում, սուտ է, նա դարի ավարն է սիրում, ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, մեր կյանքն է սիրում, մեր նորն է սիրում, սուտ է, նա միայն իր փորն է սիրում, ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, գաղափարական իր հորն է սիրում, սուտ է, ոչ հորը, ոչ մորն է սիրում, թանկ չէ ոչ որդին եւ ոչ էլ թորը, թանկ չէ ոչ որդին եւ ոչ էլ թորը, ամեն ինչից շատ, ամեն ինչից վեր, սիրում է կյանքում նա իր աթորը, աթորն է սիրում ու նրան տիրում, ցանկացած գնով ելնում են ավեր, փորձում է թռչել նա առանց թևեր, անվերջ սողալով առաջ է գնում, գնում է այսպես եւ տարես տարի, ելնում է այսպես շալակն աշխարհի, մարդ կա աշխարհն է շալակաստանում, մարդ կա ելել է շալակն աշխարհի, մարդ կա ելել է շալակն աշխարհի, մարդ կա աշխարհն է շալակաստանում, մարդ կա աշխարհն է շալակաստանում, մարդ կա ելել է շալակն աշխարհի, մարդ կա ելել է շալակն աշխարհի, մարդ կա աշխարհն է շալակաստանում, մարդ կա աշխարհն է շալակաստանում, մարդ կա ելել է շալակն աշխարհի, մարդ կա ելել է շալակն աշխարհի, մարդ կա աշխարհն է շալակաստանում, մարդ կա աշխարհն է շալակաստանում, մարդ կա ելել է շալակն աշխարհի, մարդ կա ելել է շալակն աշխարհի, մարդ կա աշխարհն է շալակաստանում, մարդ կա ելել է շալակն աշխարհի. Արսեն Գրիգորյան!